պետությունն ուզում է մշակույթը ծառայացնել իր նպատակների, մշակույթը չի ուզում ծառայացվել, այլ ուզում է պետությանն օգտագործել իր համար առավել բարենպաստ իրավիճակ ստեղծելու համար։ Եվ այս տեսանկյունից, եթե մոտենանք խնդրին, ես գուցե ծայրահեղ բան եմ ասում, պետք է պետություն մշակույթ հարաբերությունները հավասարեցնել նվազագույնի, միջեցնել նվազագույնի աստիճանը, և այդ դեպքում երկուսն էլ շահազգուց կգան։ Մշակույթը կա պետության ցանկությունից և դիտակցությունից անկախ, այնպես որ ամեն ինչ պայմանավորել պետության գոյությամբ և մտածել, որ այ եթե պետությունը այդ ինչ բանին տակ հաշկով նայի, լավաշկով նայի, ապա այստեղ մենք մեծ թրիշկներ ենք ունենում, սա մեծագույն մոլորություն է։ Մշակույթը դա անհատական ստեղծագործություն է, եթե մարդը տաղանդ 12 պետություն թիկունքում կանգնած, որևէ հաջողության չի կարող հասնել։